Առաջ գնացեք, մեքենա, բարի։ Այս ժողովրդի հետ եք եղել։ Որևէ բան տեսել եք, որևէ կոչ տեսել եք, որևէ հայտարարություն տեսել եք։ Մենք ասել ենք եւ պնդելու ենք, մենք գալիս ենք պատասխան ստանալու եւ վերջ։ Գտան այդ պատասխանը, գտան։ Մնացած բոլոր բաները դատարկաբանություն են, մեղք են իրենք, ամոթը։ Սրբազան ներողություն, կա այս շարժման մոտ գիտակցում ինչ է լինելու եկեղեցու հետ, եթե այս շարժումը չհաջողի։ Պատկերացնում եք ինչ հարվածներ է ստանալու եկեղեցին։ Դրա ժամանակն է հիմա։ Եթե երկիրը գտնվում է օրասական վիճակում, ժողովուրդը ստորացած, նվաստացած, ամեն տեղից ելնող ու չելնող, հատկապես թշնամական կողմից քեզ պարտադրում են, թելադրում են, մեզ ի՞նչ է մնացել անելու։ Ասելու ձեր սուրը եւ մեր պարանոցը։ Այդպես, հա։ Մենք պարզ, խաղաղ, հանգիստ, հաշտության կոչով, ներելու պատրաստ, խաղաղության ձգտումով, հաղթանակի տեսիլքով։ Մյուս կողմը պատրաստ է կրակել։ Հաստատ։ Դե ուժային կառույցների հայտարարությունները, բախումների վտանգ տեսնում եք սրբազան։ Ոչ։ Ինչու՞ պիտի բախում լինի։ Ոչ են արել երթի մասնակիցներին իրավապահ մարմիններից զերծ մնալ այդ ուժի։ Ի՞նչ զերծ մնալ, ինչի՞ց։ Կառույցներից հակով։ Նայեք, ես իրենց խորհուրդ գտամ, հենց հիմա էլ առիթ օգտագործելով ասում եմ։ Համբերեք, հայելի օգտագործեն, տնից դուրս գալուց եւ տուն գնալուց հայելի օգտագործեն։ Եթե որևէ տեսակի բախում, հրահրում, որևէ բան տեղի ունեցավ, հիմա պաշտոնապես ասում եմ, իրենց պատասխանատվությունը եւ իրենք են մեղավորը։ Եվ հենց հիմա իրավապահ մարմիններ, թեպետ խոսքից մեջ ասելու եմ, բայց հենց հիմա ասում եմ, ձեզ օրենքի սահմաններում կպահեք, որևէ բռնություն չեք կիրառելու, անօրինական որևէ գործողություն չեք անելու ձեր իսկ սեփական ժողովրդի նկատմամբ։ Դա լինելու է ձեր, չգիտեմ ինչը, բայց երբ որևէ ձևով, որևէ հրահարում, որևէ քայլ, որևէ բռնություն, որևէ անօրինություն, ապօրինի հրաման, անհանդուրժելի է լինելու։ Ես առաջինն եմ կանգնած լինելու այդ շարքում։ Ինչպես որ դեռևս կիրանցում եմ ասել, այն գիշերվա սադրանքի հետևանքով տեղի ունեցած դեպքի պատճառով, մենք կանգնելու ենք ձեր դիմաց։ Այս ժողովուրդը անտեր ժողովուրդ չի, վախեցրել եք, սարսափեցրել եք, անզորության զգացում եք փոխանցել։ Հիմա ոտքի է կանգնել, իր իրավունքներն է պահանջում, իր արժանապատվությունն է պահանջում եւ ձեզ համար է պահանջում, հարգելի իրավապահներ, ազգային անվտանգության ծառայություն, ոստիկանություն։ Կոնկրետ դիմում եմ Վահե Ղազարյանին։ Վահե Ղազարյան, մենք միասին ճաշել ենք, հաց ու աղ ենք բաժանել, լավ էլ ճանաչում եմ ձեզ, դուք էլ ինձ եք ճանաչում։ Որևէ ձևով, որևէ կերպով, անօրինական որևէ հրաման տեղի ունեցած, հրահարում, առաջին պատասխանատուն դուք եք լինելու եւ ձեր ղեկավարը, անմիջական ղեկավարը։ Մյուս իջևանցիներին էլ եմ ասում, բոլորիդ, բավականը, լավ ճանաչում եք ինձ, դուք շատ լավ եք ճանաչում, խորքով, իմ մտածումներն էլ գիտեք, գաղափարներն էլ գիտեք, ապրումներն էլ գիտեք, զգացումներն էլ գիտեք, դուք էլ կիսում եք այդ բոլորը, ոք չի որ պատերի տակ եք խոսում, բայց կիսում եք։ Եվ հետևաբար շատ խիստ եմ ասում, եթե ձեզ համար սա կյանքի ու մահվան պատերազմը ձեր ժողովրդի դիմաց, մեզ համար հաշտության, խաղաղության, արժանապատվության, հայրենիքի եւ պատիվի շարժ երթ պայքարը ցավոք սրտի դարձելով ներքին պայքար, սա պետք է լիներ արտաքին ճշնամու դեմ։ Եվ վերջացրեք այս հարցը, սիրելի լրագրողներ,
իրենց ասածը բացարձակ նշանակություն չունի։ Վախի մեջ ապրում են, ինչի՞ց են վախենում։ Ինքնամակրվելուց են վախենում։ Սրբագրվելուց են վախենում։ Ներվելուց են վախենում։ Վախենում են, որ երկիրը այլևս չնկատվի որպես սև ու սպիտակ, այլևս քաոս չունենա, դրանից են վախենում, թե ուզում են պատիվ ունենան։ Իրենք որ հենց այդ մարդիկ ԱԱՑ-ը կլինի, ներքին զորքեր կլինի, դո բոլոր պաշտոնյաները, իրենք գլուխները բարձրն ման գալիս երկրներում, տարբեր երկրներում հարաբերությունների մեջ։ Հա, ճակատներդ բարձրեք ման գալիս, գլուխներդ կախ։ Այնքան որ մի բան խոսեք ու թողնեք արանքից գնա, որովհետև ասելիք չունեք մարդկանց, աշխարհին ոչ մի բան չունեք ասելու։ Բայց ձեր ժողովրդի վրա հոխորտալու հանկարծ ինչ-որ առասպելական ուժ եք ձեռք բերում։ Գնացեք ձեր ճշնամիների, մեր ճշնամիների առջև հոխորտացեք։ Նույն ջանասիրությամբ ու ջանադրությամբ, բավականը։ Մենք չենք եկել որևէ մեկի դեմ պատերազմ, մենք եկել ենք հենց ինձ էլ ազատագրելու։ Օգտվեն այդ հնարավորությունից։ Թող օգտվեն։ Թող օգտվեն։ Աստված տվել է այդ հնարավորությունը։ Եվ բավարարը, հստակ ասում եմ, նորից եմ կրկնում, նորից ու վերստին, Վահե Ղազարյան, առաջինը դուք, ներքին գործերի նախարար, առաջինը դուք, եւ ձեզ տրվող ապօրինի հրամանը եւ ձեր կողմից իջեցված ապօրինի հրամաններ տեղի չեն ունենալու։ Եվ մնացած բոլոր կառույցներին եմ ասում, մենք անելու ենք այնքան, մնալու ենք այնքան, մինչև մեր նպատակն ու պահանջները իրականացվի։ Իսկ որոնք են այդ պահանջները, այսօր կլսեք։ Շնորհակալ եմ։ Ընթացանք։ Եվս մեկ արձերը մնաց։ Վերջացավ։ Եկեք դուրս կանք, էլի։ Եկեք հետ ամբողջ